Բարև ձեզ, հարգելի ժողովուրդ, բարև երկիր, բարև ազգ։ Ամսի 14-ին, այսինքն 2 օր հետո, վաղը չէ, մյուս օրը, շաբաթ օրը ժամը 1-ին, Էլիտ Պլազա, հրապարակից ներքև հանգնում Էլիտ Պլազա հյուրանոցի, ուրեմն սրահներից մեկում տեղի է ունենալու հիմնադիր ազատակարգ կուսակցության համագումարը կամ հիմնադիր ազատակարգ քաղաքական միավորման համագումարը, եւ բոլոր համակիրների մուտքը ազատ է, սիրով ձեզ հրավիրում ենք։ Ինչի մասին է լինելու այդ համագումարը եւ ինչու, ասենք, ինչի համար։ Այսօր Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ իր ցուցումով է Ցեղասպանության ինստիտուտի տնօրենը աշխատանքից ազատման դիմում գրել։ Դա հիմնավորեց նրանով, որ այս երկրում մի հոգի կարա կամ մի մարմին կարող է արտաքին քաղաքականություն որոշել, դա կառավարությունն է, եւ Ցեղասպանության ինստիտուտի տնօրենը քանի գլուխ ունի, որ Ջեյ Դի Վենսին Ցեղասպանության հուշահամալիր այցի ժամանակ նվիրել է արցախյան պայքարին վերաբերվող գիրք։ Եվ քանի որ դա ՀՀ արտաքին քաղաքականությանը հակասում է, ապա նա պետք է լքի իր պաշտոնը։ Նիկոլ Փաշինյանը այսօր բացահայտ սա խոստովանեց եւ ասեց, որ իր ցուցումով, իր խնդրանքով է պահանջ ներկայացվել Ցեղասպանության ինստիտուտի տնօրենին հրաժարական գրի։ Մեր համագումարը նրա մասին է, հարգելիներս, որ կամ դու ես զբաղվում քաղաքականությամբ, կամ քաղաքականությունն է զբաղվում քեզնով։ Ահա հիմա Ցեղասպանության ինստիտուտի տնօրենը, ով որ աշխատանքից ազատման դիմում է գրել, իր մաշկի վրա շատ լավ հասկանում է, որ կամ ինքն է զբաղվում քաղաքականությամբ, կամ քաղաքականությունն է զբաղվում իրենով։ Նրա կոլեգաները, որ հիմա ոչ դռռում են, ոչ բռռում, որտեւ իրանք видишь ли գիտնականներ են, իրանք քաղաքականությունից հեռու են ու իրանք իշխանությունների դեմ դուրս չեն գա։ Այ մի ամբողջ Ցեղասպանության ինստիտուտ, որ հիմա կենդանության որևիցե նշան ցույց չի տալի, քաղաքական հասունության եւ քաղաքացիական դիրքորոշման որևիցե մի նորմալ, մինիմալ, նվազագույն դրսևորումով հանդես չի գալիս, ահա այդ մարդիկ թող իմանան, որ հաջորդը օրը չէ մի օր իրանք են, եւ իրենք կամ կդառնան անսկզբունքային, անբարոյական ու կենթարկվեն այս եւ հետագա եկող իշխանությունների քմահաճույքներին, կամ իրենք մի օր արժանապատվություն կունենան, օգտվելու իրենց քաղաքական իրավունքներից, ընտրել, ընտրվել, հանրահավաքներ անել, խաղաղ անհնազանդության միջոցներով հանդես գալ առանց այլոց իրավունքները խախտելու, չգիտեմ, երթեր, ցույցեր, քաղաքական միավորումներ կազմել եւ վերջին հաշվով սահմանադրական իրավունքի տապալման դեպքում դիմադրել սահմանադրական կարգը տապալող թեկուզ իշխանություններին։ Ահա այս ամենը որպես քաղաքական իրավունքներ, քանի այդ մտավորական կոչված ինտելիգենտները չհասկանան, քաղաքականությունը միշտ զբաղվելու է իրանցով եւ իրենք չեն կարողանալու պահել իրենց գիտնականի առաքինի դեմքը առանց աշխատանքից ազատման դիմում գրելու, կամ կորցնելու են այդ դեմքը եւ շարունակեն աշխատել։ Մեր համագումարը դրա մասին է, հարգելի ժողովուրդ ջան, հարգելի մտավորականություն, հարգելի առաքինի մարդիկ, հարգելի արժանապատիվ երիտասարդություն։ Մեր համագումարը դրա մասին է։ Կամ մենք ենք զբաղվում քաղաքականությամբ, կամ քաղաքականությունն է զբաղվում մեզնով։ Մեզանից ոչ ոք պարապ չի մնացել, որ չգիտի թե ինչ անի, եկեք գնանք քաղաքականություն անենք, բայց մեր փոխարեն մեր քաղաքականությունը ոչ ոք չի անի։ Ոչ ոք հօգուտ մեզ, մեր շահերի, մեր երկրի շահերի, մեր քաղաքականությունը չի անի։ Ոչ ոք։ Եւ ահա հերթական դրսեւորումը։ Եւ թույլ տվեք մի քանի բառ մեկնաբանել այս իրադարձության հետ կապված։ Ջեյ Դի Վենսը եկել է Հայաստան։ Այ ընկեր, նման այցերի ժամանակ կա պրոտոկոլ, որքան որ ինձ հայտնի է։ Կա պրոտոկոլ եւ նման հյուրերին դիմավորում են ուղեկցում են եւ ճանապարհում են ըստ այդ որոշված պրոտոկոլի։ Այսինքն այդ մարդը, որ եկել է, որոշվում է, գնում է Ծիծեռնակաբերդ, թե չի գնում Ծիծեռնակաբերդ, որ գնում է Ծիծեռնակաբերդ, ով է դիմավորում։ Այնտեղ հստակ գրած է լինում, անցնում եք էս կետերով, նվիրում եք էս ինչ գիրքը, չգիտեմ, էս ինչ ծաղկեփունջը, էս ինչ պսակ, այդ ամեն ինչը պետք է նախապես կազմակերպված, պլանավորված լինի նորմալ պետությունում։ Մեր պատկերացրած նորմալ պետությունում այս ամեն ինչը պետք է կազմակերպված լինի։ Բայց երբ որ J.D. Vance-ը գալիս է Հայաստան ու դու բրախում ես Ամերիկայի փոխնախագահին, գնա Ծիծեռնակաբերդ ինչ ուզում ես արա, մենք թուրքերի հետ ախպերություն ենք անում։ Էլի ախպերություն արեք, ես դեմ չեմ ձեր ախպերությանը, ես ուղղակի կուզենայի հարևանություն անել, եթե նրանք հարգեն մեր իրավունքներն ու շահերը, մենք էլ փոխադարձաբար հարգալից կվերաբերվեինք իրանց իրավունքների եւ շահերի նկատմամբ։ Այսինքն այդ փոխադարձության սկզբունքից է սկսում ամեն ինչ։ Եթե այդ փոխադարձության սկզբունքը չկա, ես չեմ հասկանում ինչի մասին է այդ ձեր որդեգրած ախպերությունը։ Հիմա տեսեք ինչ է տեղի ունենում։ J.D. Vance-ը գալիս է, բրախում են, ասում են գնա Ծիծեռնակաբերդ, ուզում ես գնա, մենք չենք գալիս։ Կառավարությունից ոչ ոք չի ուղեկցել, ոչ ոք։ Մենակով J.D. Vance-ը իր կնոջ հետ էլ է գնացել է Ցեղասպանության ինստիտուտ։ Այսպես ասած, Հայաստանի արտաքին քաղաքականության տրամաբանությունից դուրս ա եղել այդ մարդու այցը։ Հիմա հարց. J.D. Vance-ի այցը մասնավոր այց ա եղել Ծիծեռնակաբերդ, թե պետական այց ա եղել Ծիծեռնակաբերդ։ Եթե մասնավոր այց ա եղել, ձեր ինչ գործն դե ում ա տեսել, ինչ ա խոսացել, ինչ ա նվեր ստացել։ Եթե դա պետական այց ա եղել, արտաքին քաղաքականություն որոշող այց ա եղել, տանձի պոչեր, ձեզանից մեկը չլինի այդ պետական այցի ժամանակ ձեր արտգործնախարարությունից կամ, չգիտեմ, համապատասխան գերատեսչությունից, մեկը չլինի, որ գնա այդ մարդուն ուղեկցի, արդյունքում Ցեղասպանության ինստիտուտի տնօրենը, որ գիտնական մարդ ա, ըստ էության, գիդ չի, տուր օպերատոր չի, ինչ ասեմ, արտգործնախարարության աշխատողը չի։ Գնայիք տերել էիք ձեր հյուրին, այ մարդ։ Հիմա էլ աշխատանքից ասում ա պիտի ազատվի, որովհետև Հայաստանի կառավարությունն ա որոշում ՀՀ արտաքին քաղաքականությունը։ Պարոնայք, դուք ստում եք, դուք այդքան չկաք, որ որոշեք Հայաստանի արտաքին քաղաքականությունը։ Հայաստանի Հանրապետությունում այսօր չկա այնպիսի կառավարություն, որը այնքան լինի, այնքան հնարավորություն ու դուխ ու խելք ունենա, որ որոշի Հայաստանի արտաքին քաղաքականությունը։ Հայաստանի արտաքին քաղաքականությունը այսօր որոշվում է Հայաստանից դուրս, Ադրբեջանում, Թուրքիայում, Ռուսաստանում, Իրանում, Միացյալ Նահանգներում, Եվրամիությունում, միգուցե որոշ չափով Չինաստանում։ Հայաստանի արտաքին քաղաքականությունը այսօր որոշվում է Հայաստանից դուրս։ Ձև մի բռնեք, թե դուք բան եք որոշել, ինչ որ մի ցեղասպանության տնօրեն էլ, գիտնական մարդ, ձեր որոշմանը դեմ ա գնացել։ Հասկացանք, որ դուք, ձեր նախարարությանն ա ենթարկվում այդ հաստատությունը, բայց դա չի նշանակում ձեր հպատակներն են։ Ընդհանրապես, հարգելի անգլուխ, անողնաշար գիտնականներ, այդ թվում Ցեղասպանության ինստիտուտից, հիշեք մեկ եւ ընդմիշտ. մենք բոլորս ապրում ենք սահմանադրության տակ, մենք չենք ապրում վարչապետի տակ, կառավարության տակ, մենք ապրում ենք սահմանադրության տակ։ Ու ոնց որ մենք ենք ենթարկվում սահմանադրությանը, այնց էլ կառավարությունը պիտի ենթարկվի սահմանադրությանը։ Իսկ կառավարությունը վաղուց սահմանադրության, հատկապես սահմանադրական կարգին վերաբերվող, ուրեմն այդ հատվածի գլխի բազմաթիվ օրենքներ վաղուց խախտել է, բազմաթիվ, այնտեղ տասնյակից ավել սահմանադրական նորմ ա խախտել կառավարությունը։ Ո՞վ են դրանք։ Ասում է, ո՞վ են տվել են լրբին սար, սարն ամենքից է հավասար։ Հուսամ բոլորին դեմ եմ նախաձեռնության հեղինակները այս թումանյանական մեջբերումը որպես հայհոյանք չեն ընդունի։ Թումանյանն է ասում աղվեսի մասին, որը ես ասում եմ կառավարության մասին։ Ո՞վ է տվել են լրբին սար, սարն ամենքից է հավասար, անունը տա սրած կացնի, սրան նրան սուտ վախեցնի։ Ո՞վ եք դուք արա։ Դուք ո՞վ եք, ինչ արտաքին քաղաքականություն, դուք ուր արտաքին քաղաքականությունն ուր։ Մեր արտաքին քաղաքականությունը վաղուց լքել է մեզ, որպես պրոցես, որպես գործընթաց, հիասթափվեց, թքե գնացել է։ Հիմա գնացել է J.D. Vance-ը որպես մասնավոր անձ փաստացի, լավ, որպես պետական անձ, որտեղ մի տանձի ոչ չկար, որ ուղեկցեր։ Դե Ցեղասպանության թանգարանի, թանգարան ինստիտուտի տնօրենն է, նրան J.D. Վենսին ուղեկցում։ Բացատրում է, բան, անցնում են խաչքարի մոտով։ Այդ խաչքարը Արցախի զոհերի, Արցախյան պատերազմի զոհերի հիշատակին է։ Այնտեղ կան տապանաքարեր, որոնք վերաբերում են Հայաստանի անկախությանը եւ Արցախյան շարժմանը։ Հիմա J.D. Վենսն ասում է, այս ի՞նչ է։ Չէ, հարց է տալի։ Մարդը քայլում է, տեսնում է, հա կրակը տեսավ, հուշարձանը տեսավ, հիմա տեսնում է խաչքար։ Երևի այդ մարդուն հետաքրքրում է, էլի, ասենք, մարդ է։ Միգուցե իրան չի հետաքրքրի, կինն է կողից ասել, տեն ասես ինչ է։ Կինը ասել է, ամուսինն էլ հարցրել է, բա տեն ասես ինչ է։ Ցեղասպանության թանգարանի տնօրենն էլ ասել է, էսի Արցախյան պայքարի պատերազմի զոհերի հիշատակին է, կամ պայքարի պատերազմի հիշատակին դրած խաչքար է։ Ինչ կա էդ է պատմի այ մարդ։ Հարցրել ինչ աներ։ Ասել սա հայ ադրբեջանական եղբայրության բան է, նվիրված խաչքար է, սա հայ թուրքական բանը, բարեկամության խորհրդանիշ է ստե տնգած։ Հա։ Կամ այնտեղ հերոսների շիրիմներ են։ Հարցներ սա ում շիրիմներն է, ինչ բացատրեր, ինչ պատմեր։ Ասեր սա Թալեաթ Փաշայի շիրիմն է, բերել մեր հողում ենք թաղել որպես մեծ պատիվ եւ երախտիք մեծ թուրքական պետությանը։ Հա ինչ ասեր, ինչ կա էդ ասե։ Արտաքին քաղաքականության դեմ ինչ պետք է ասեր այդ կինը։ Ինչ եղել է, դա էլ ասել է։ Հետո եկե հասնել ենք գրքերին այ մարդ։ Գնայք գրեք, գրեք, դնեք ինչ գիրք պետք է տա։ Գնայք կազմակերպեք, դուք չեք կազմակերպել J.D. Վենսի այցը Ծիծեռնակաբերդ։ Դուք ոչինչ չեք արել, բացարձակ անտերության եք մատնել, ինչպես անտերության է մատնված ամբողջ երկիրը։ Այն մարդուն էլ ասում եք, ես այդ գիրքը նվեր տվել, Արցախի մասին գիրք ես նվեր տվել։ Այնինք այդ տանեիք ինչի մասին էիք ուզում, տանեիք այն Էրդողանի գիրքը, որ գրել է, որ Նիկոլին նվեր է տվել։ Այդ Էրդողանի տված նվերը տանեիք դնեիք ընդ այդ կինը էդի նվեր տար։ Ինչ ընդ եղել է իր ֆայմելով, իր հասկացածով։ Նախո արտաքին քաղաքական գործիչ չի, դեսպան չի, դիվանագետ չի, փոխարտգործ նախարար չի։ Ցեղասպանության վերաբերյալ ինստիտուտ կա, գիտնական մարդ է, տնօրենն է այդ ինստիտուտի։ Նա ինչ պիտի ինքնանից որոշել։ Դուք այնտեղ գիրք եք դրել, նա էլ չի տվել։ Դուք այնտեղ ասել եք պրոտոկոլ կա, պետք է էս քայլը, էս քայլը, էս քայլը արվի, ինքը չի արել։ Դուք անտերության եք մատնել։ Ամերիկայի փոխնախագահը եկել գնացել է Ծիծեռնակաբերդ, դուք ոչ դրանից տեղյակ եք, այսինքն աշխատել եք ամեն ձև տեղյակ չլինել դրանից, խուսափել դրանից, չկազմակերպել այդ այցը, հեռու մնալ դրանից, որ վիճիշլի Թուրքիան ընդից կարող է նեղանա, Ադրբեջանը, Ալիևը ընդից կարող է երկու հատ կրակոց անի ու ձեր այս ամբողջ խաղաղության օրակարգը փլուզվի։ Այսինքն մարդը չի կարա իր երկրում, հա, հայը չի կարա ցեղասպանության վերաբերյալ կոնսուլտացիա անի հյուրին, այդ թվում ԱՄՆ նախագահ չլինի, փոխնախագահ լինի, ով որ այա։ Չի կարա փաստորեն հետազոտական աշխատանքներ կամ Արցախի պատմությանը կոնֆլիկտին վերաբերյալ չի կարա, վերջ, այսինքն նույնիսկ հիմա ցենզուրայի տակ է գիտական աշխատանքը, հա, վերջ մեր պատմությունը, որ աչքներովս տեսել ենք, այդ պատմությունը այլև ցենզուրայի տակ է, արգելված է։ Այ պերաշկի գզող։ Վերջ։ Ու դու քեզ թվում է դու այդքան վլաստ ունես այս երկրում, հտես բաներ անես այս երկրում։ Հա, այդ ցեղասպանության ինստիտուտում նստած տանձի պոչերը, ես այդ գիտնականներին եմ ասում, ձեր կոլեգային հեռացրեն, դուք հաջորդ օրը պիտի գործի չեթայք։ Դուք հաջորդ օրը պիտի գործի չեթայք։ Եթե դուք արժանապատվություն ունեք, եթե դուք ընդհանրապես մարդ եք, քաղաքացի եք, չափահաս։ Բայց ես համոզված եմ, դուք տես բաներ եք կուլ տվել։ Կշարունակեք կուլ տալ։ Քաղաքականությունը ձեզանով վարժուց է զբաղվել, ու դուք որոշել եք դեմքն ու բարոյականությունը մի կողմ դնել, այդ աշխատատեղը տենց մի կերպ պահել։ Այն դեպքում, որ դա ձեր աշխատատեղն է, դա ձեզ է պատկանում, ոչ թե նախարարությանն է պատկանում։ Դրա տերը դուք եք, որ գաք հավաքեք սա բժիշկներին, բանվորներին, ուսուցիչներին, ասեք, ով պետք է ստեղ աշխատի, մենք կասենք դուք, որտեղ դա ձեր ոլորտն է։ ձեր ոլորտն է, դա ձեզ է պատկանում, ձեզ լավություն չեն արել, որ այդ ոլորտը տվել են։ Ցեղասպանության ինստիտուտում ձեզ որ գիտնական ու աշխատող են նշանակել կամ, չգիտեմ, մրցույթով եք անցել, ու որ աշխատավարձ են ստանում, իրանց հոր տնից չեն բերել, դա մեր հարկերով են ստանում եւ տարեկան 1 միլիարդ դոլար ավելացող արտաքին պարտքով են այդ վճարում։ Ու ձեզ, դուք արժանի եք այդ աշխատավարձին։ Այս սենց դուք եթե մտածեիք, դուք վեր կկենայիք, կասեիք, այ փսլնքոտ, այ պերաշկի խուզող, ով ես դու, արա որոշես տեղով։ Նույնը կրթության նախարարին կասեիք, Աչոն ջան, մի հատ հələ հավսար զգաստ արա ու մի հատ խորը շունչ քաշի, տեղը բեց։ Ով ես դու, ով ենք մենք։ Դու քաղաքական պաշտոնյա ես ընտրությունից ընտրություն վերահաստատվող։ Մենք մասնագետ, պրոֆեսիոնալ ենք։ Մենք տասնյակ տարիներով ստեղ ենք, եւս մի քանի տասնյակ տարի ստեղ ենք լինելու։ Մենք չլինենք, մեր կոլեգաներն էլ։ Այ եթե դուք զբաղվեիք քաղաքականությամբ, տիկնայք եւ պարոնայք գիտնականներ, քաղաքականությունը ձեզանով այսպես լկտի ձևով չէր զբաղվի։ Եւ իմ կշտամբանքն ու հանդիմանանքը, խնդրում եմ, ընդունեք ադեկվատ։ Դուք ավելի խիստ խոսքերի եք արժանի ձեր այս պասիվությամբ։ Ահա թե ինչու մարտի 14-ին Էլիտ Պլազայում հիմնադիր ազատակարգ քաղաքական միավորումը կամ ազատակարգ կուսակցությունը հրավիրում է բոլոր համակիրներին, մուտքը ազատ է, հրավիրում է համագումարի, որտեղ կներկայացնենք մեր ծրագրերից, հիմնական դրույթներից մի քանի բան, կծանոթանանք, կշփվենք եւ կտեսնենք, թե ինչպես պետք է շարունակենք առհասարակ մեր երկրի վերաֆորմատավորումը, մեր երկրի, մեր հասարակական եւ քաղաքական կյանքի, նույնիսկ պետական կյանքի վերաֆորմատավորումը ոնց ենք անելու։ Հատ քելք-քելքի տանք, հասկանանք։ Իսկ Նիկոլ Փաշինյանը ուղղակի այրում է զղջալու, ապաշխարելու, հետդարձի բոլոր կամուրջները։ Նրա ամեն շաբաթ նա մի որոշում է կայացնում, մի ղալաթ է թույլ տալիս, որը մի հատ մեծ դատական գործ է, որը նորմալ երկրներում կդառնար իմպիչմենտի, իսկական իմպիչմենտի, նորմալ պարլամենտ ունեցող նորմալ երկրներում, նորմալ ընդդիմություն ունեցող նորմալ երկրներում, ոչ թե այս նախկինի ու ավելի նախկինի ու էլ ավելի նախկինի միջև պայքարում էլի։ Սենց բան չէր լինի, ամեն էս քայլի վրա պռոբկի պես կթռներ, կատապուլտ կլներ գործադիրի ղեկավարը, ամեն նման ղալաթի դեպքում։ Բայց մենք սենց անտարբեր, ոմանք հիացական, ոմանք էլ սենց ցասումով, հայացքով սենց պաղ նայում են, նայում են այս ամեն ինչը ոնց է տեղի ունենում իրենց աչքի առաջ։ Այլևս Հայաստանում իրավունք չկա պաշտոնյային, որին անտեր-անտիրական բրախել են Ծիծեռնակաբերդի կողմերը, կարակ բանին էլ անեք, ասենք, այդ կնոջից բացի դե պահակ-մահակ չի եղել։ Այդ պահակին էլ ասեք, գործից ազատվում ես, որտեղ թույլ ես տալու այդ J.D. Vance-ը մոտենա, ասենք, ցեղասպանության հուշարձանին։ Ընդ ստայանկա մարդ չի եղել, ստայանշիկներին գործից ազատեք։ Ասա, դու էլ թույլ ես տվել, ստե ավտոն եկե կայանել ա, գնացել ա ցեղասպանության հուշարձանի մոտ ծաղիկ ա դրել։ Այդ ծաղիկ ծախողներին մտեք դրանց բանը, բիզնեսը փակեք։ Ասա, դու խի ես ծաղիկ ծախել, որ այն մարդը ծաղիկ ա տարել, ենթադրենք, ընդ է դրել։ Այդ Ծիծեռնակաբերդի գործով մի հատ մեծ գործ բացեք, ոնց որ մարտի 1-ի գործ կար, չգիտեմ, չբացահայտված, հոկտեմբերի 27-ի գործ կար, չբացահայտված, զինվորների այդ հրդեհի գործը, կիսատ պռատ։ Տես մի հատ մեծ գործ բացեք, Ծիծեռնակաբերդի գործը, հիմնական բողոքավոր Նիկոլ Փաշինյան։ Տենց մի հատ դատարան դիմեք, ասեք, ինչի է J.D. Vance-ը ոտք դրել Ծիծեռնակաբերդի հուշահամալիրում, եթե մենք Թուրքիայի հետ եղբայրության երդումներով ենք հանդես գալիս։ Ինչի է նա սադրում է, սադրիչ գործող, J.D. Vance-ը սադրում էր։ Այդ կնոջ համար ասում է սադրիչ գործողություն արել։ J.D. Vance-ը կարող է ինքն էլ սադրիչը ամենամեծ։ Այտենց հատուկ բան, ջոկատ կազմեք, ամերիկացիք ոնց մտան այդ Մադուրոյին պատանդ արեցին, գողացան բերին։ Գնացեք J.D. Vance-ին գողացեք, բերեք Հայաստանում դատեք։ Թե դու քանի գլուխ ունես, Թուրքիային ասեք իր սպեցնազ բան տենց կունենա։ Գնացեք J.D. Vance-ին հենա, մանավանդ այս Թուրքիայի, Իրանի հետ պատերազմի թեմաներով չի խոսում, կարծես թե առանձնակի համաձայն չէ այն ամեն ինչի հետ, ինչ Միացյալ Նահանգները հիմա անում է Իրանի հանդեպ։ J.D. Vance-ը հանդես չի գալիս, ես արդեն տևական ժամանակ։ Հենա, գնացեք բերեք, կարող ես չնկատեն, որ գողցել եք J.D. Vance-ին։ Ինչ ասեմ։ J.D. Vance-ին բռնեք, արտահանձնեք Թուրքիային կամ Ադրբեջանին։ Ասա, այս կեղտոտը եկել էր բան, Ծիծեռնակաբերդ, մեր եղբայրության գլխին քար ա գցում։ Ասեք, մեր եղբայրության գլխին քար ա գցում։ Գողցեք Ամերիկայից, բերեք արտահանձնեք Թուրքիային կամ Ալիևին, թող դատեն։ Որպես եղբայրական ժողովուրդների մեջ սադրիչ գործողություններ իրականացնող բանը։ Ինքը մենակ չէր, ինքն ու իր կինը, պատկերացնում եք։ Ինքն ու իր կինը խմբակայինի տակ են եթում արդեն։ Խմբակային հանցագործություն։ Այտենց մի հատ Ծիծեռնակաբերդի գործ բացեք, սկսեք հետաքննել, ինչքան գիտնական, անմեղ ժողովուրդ կա, ստիպեք ազատվել աշխատանքից, բայց այն գրփած չրփած միլիարդերներին հանկարծ չկպնեք։ Նրանք ձեր հետ գործով են, իրար հետ պտի տենց, հələ իշխանություն վերցեք, կիսեք, կիսկսեք։ Այ այտենց անմեղ մարդիկ, տեսեք, ով կա գիտնական, միտնական, որ հետևից եթացող չկա, տեր չունի, Պուտինը չի զանգի, չգիտեմ, Մակրոնը ընդից չի լուր տա։ Տեսեք, տենց անտեր անտիրական ով կա, ոչ է նորմալ ասոցիացիա ունեն, որ ասոցիացիան իրանց կոլեգային տերը լինի, ոչ նորմալ արմիություն ունեն, որ արմիությունը իրանց աշխատողին տերը լինի, ոչ մի բան։ Այս երկրում մի հատ Նիկոլ կա, մի հատ Պերաշկի։ Հրավիրում ենք մեր համագումարին։ Աշներից թայն են հանում, ճիշտ են անում։ Տո շատ էլ լավ են անում, ճիշտ են անում, մեզի քիչ է։ Ու քանի մենք սենց մոլորված գառների պես սար ու չոլեր ընկած ֆրֆռում ենք, սենց են մեր հետ վարվելու։ Մինչև մենք չհամախմբվենք և համակարգվենք։ Թող սկզբում լինի 50 հոգի, 100 հոգի, հետո կլինի 500 հոգի, ովքեր գիտեն ինչի համար են փորձում ճանաչել իրար, որ վաղը մեկի ձեռը քարի տակ մնա, այն մնացածը քարը գցեն շուռ տան։ Ահա թե ինչի։ Ուրիշ ճանապարհ չկա։ Գիտակից մարդիկ, բարոյական մարդիկ, այն մարդիկ, որոնք իրանց երեխեքին դաստիարակում են ոչ թե մի հատ ինքը խփի, երկու հատ դու կբոքսես, այլ քարոզում են, որ բալես, մենք պետք է իրար հետ զիջող լինենք, իրար նվիրված լինենք, իրար հասկացող լինենք, որտեվ ձեռը ձեռ ա լվում, երկու ձեռը երես, ահա ով որ էսպես ա իր երեխուն դաստիարակում։ Ես ձեզ հրավիրում եմ հանդիպման մարտի 14-ին Էլիտ Պլազա ժամը 1-ին։ Շնորհակալություն ուշադրության համար։ Ցտեսություն։